Բարև ձեզ Երևան TD-ի հարցազրույցի տաղավարում այսօր հյուրընկալել ենք Հայաստան խմբակցության պատգամավոր Գիգամ Նազարյանին։ Բարև ձեզ պարոն Նազարյան, շնորհակալ եմ հարցազրույցի մեր հրավերն ընդունելու համար։ Եվ այսպես պարոն Նազարյան, սկսենք մեր սահմաններում եւ երկրի ներսում տիրող իրավիճակից։ Ըստ էության արձանագրվեց աննախադեպ երևույթ Հայաստանի սուվերեն տարածքում արդեն նախորդից գործում է թշնամու մաքսակետերը Գորիս-Կապան ճանապարհին եւ սրա մասին այսպես պատկան մարմինները պարզապես մեզ քաղաքացիներից իրազեկում են եւ դա այդպես շատ նորմալ են ներկայացնում։ Կխնդրեմ ձեր գնահատականը ձեզ համար պարզ է այն իրավական հիմնավորումը, թե ինչու է թշնամի երկրի մաքսակետը գտնվում Հայաստանի Գորիս-Կապան ճանապարհին եւ նաեւ կխնդրեմ անդրադառնանք այն հիմնավորումներին, որ ներկայացնում օրինակ աղքարտուղարը ասելով, որ դե մոտավոր պատկերացումներ ունեն, թե որ հատվածներն են պատկանում Ադրբեջանին, որը Հայաստանին, դրա համար էլ որոշել են, որ այդ հատվածները պետք է լինեն մաքսակետեր, իսկ օրինակ Նիկոլ Փաշինյանն ասում է, որ դրա այլընտրանքը, այսպես ասենք, միջանցքի տրամաբանությունն էր։ Այդպես էլ իրենք մոտավոր պատկերացում ունենալով եկան գրավեցին իշխանությունը, որի հետևանքը այս ողբերգությունն էր։ Այսպես մոտավոր պատկերացումներով իրենք տնտեսությանը մոտեցան, բանակին մոտեցան, առողջապահությանը մոտեցան, որի հետևանքները աղետալի են երկրի համար։ Ինչ վերաբերվում է հայտարարությունը, որ միջանցքային լուծում, դա այստեղ անհարկի մանիպուլյացիաներ են, որովհետև այդ ճանապարհը որևէ կապ չունի այդ միջանցքային քննարկումների հետ եւ ընդհանրապես այդ ճանապարհը Ադրբեջանի հետ որևէ կապ չունի։ Երբ որ անդադ հիշատակվում է, որ այդ ճանապարհի ինչ որ 20 կիլոմետրը կամ 10 կիլոմետրը անցնում է Ադրբեջանի տարածքով, արդեն իսկ այստեղ առաջացնում են հարցեր այդ հայտարարությունները։ Ով որոշեց, երբ որոշեց, ինչի հիման որոշեց, հատկապես երբ ոչ տեղի ունեցել սահմանազատում, սահմանագծում, մոտավոր պատկերացումս որն է։ Իմիջիայլոց այստեղ ես հերթական անգամ ուզում եմ ասել, որ կրկին ստվերային գործարքներ են տեղի ունենում, ինչպես մի ժամանակ վարչախմբի ղեկավարը հայտարարեց, թե Ղարաբաղի հարցում ոնց ուզում այնպես էլ բանակցում է։ Տեսեք ինչ ստացվեց, բոլորս տեսանք ինչ ստացվեց, հիմա էլի իրենց մոտավոր պատկերացումներով գաղտնի կամ կիսագաղտնի բանակցում են եւ այն ճանապարհ, գիտեք, անհեթեթությունը որն է, որ այդ մաքսակետը եթե դեք մուտք գործեինք Ադրբեջան եւ այնտեղ մաքսակետ լիներ, նորմալ ընդունելի կլներ, եթե մենք ասենք, չգիտեմ, Իջևանից Ղազախ անցնելուց հատեինք ադրբեջանական մաքսակետ կամ չգիտեմ, մեկ այլ հատվածից Ադրբեջան, բայց այդ ճանապարհը Հայաստանից գնում է դեպի Հայաստան։ Այդ ճանապարհը Ադրբեջանի որևէ երկու բնակավայր իրար չի կապում։ Դա այնքան անհեթեթ է, որ ասենք կինոյի լավագույն վարպետները հաստատ տրագիկոմեդիա ֆիլմ կնկարեն։ Դե օրինակ Արմեն Գրիգորյանն ասում է, քաղաքացիները Հայաստանի քաղաքացիները կարող են այդ ճանապարհով անցնել, եթե հնարավոր է անցնել, եթե որոշակի գումար մուծեն Ադրբեջանին։ Որոշակի գումար ինքը երևի մուծում է տանը իր դուռը բացելուց ներս մտնելու ժամանակ, դրա համար էլ իր մոտ այդպիսի պատկերացում է առաջացել, որ մարդը իր հայրենիքով անցնելուց գումար պետք է վճարի։ Սա էլ մի կողմ թողնենք, ենթադրենք խոսքը իրոք ադրբեջանական մաքսակետի մասին է։ Իրենք այնքան դիլետանտներ են, որ չգիտեն, որ Ադրբեջանը ԱՊՀ անդամ է, իսկ ԱՊՀ ներսում առանց վճարների են տեղաշարժվում։ Այս անգամ երրորդ դասարանի երեխաները գիտեն, այդ ինչ փող է ուզում Արմեն Գրիգորյանը աշխատի։ Իրոք, գիտեք, արդեն վաղուց ենք սահմանները անցել։ Հիմա չգիտեմ ուր են գնում։ Այն Voyager տիեզերա նավ կա, որ արդեն անցել է վերջին Պլուտոնին էլ է անցել եւ քանի տարի է անցել է սահմանը մեր արեգակնային համակարգի, բայց թե ուր է գնում անհայտ է։ Հիմա մենք այդ վիճակում ենք, անցել ենք այդ սահմանները, գնում ենք, չգիտենք էլ անհեթեթություններ, հիմար որոշումներ, Հայաստանի շահերին հակասող որոշումներ,
ու այս process-ը շարունակվելու է այնքան, քանի դեռ որոշակի պատկերացումներով երկիր ղեկավարող վարչախումբը չհեռանա։ Այ հետաքրքիր է պարոն Նազարյան, որ երեկվա այդ դեպքին հետևեցին միանգամից երկու այսպես ուշագրավ իրադարձություններ, մեկը դա Գորիսի փոխհամայնքապետի կալանավորումն էր նորից Մենուա Հովսեփյանի եւ երկրորդը, որ երեկվան տեղի ունեցավ Կապանում հանրահավաք իշխող ԿՓ, կուսակցության, եւ նաեւ աչքի զարնեց այդ հանրահավաքը սակավաթիվ մարդկանց ներկայությամբ։ Ինչ եք կարծում, ինչ հետևություններ են արել սյունեցիները այս իրադարձություններից հետո։ Տեսեք, սյունեցիներ, որ ասում ենք ընդհանրական պատկերացմամբ, ես միշտ էլ վստահ եմ եղել, որ Սյունիքում ապրող բոլոր մարդիկ առողջ բանականության տեր այդ հետևությունները վաղուց արդեն արել էին, իսկ հունիսի 20-ի ընտրությունները ուղղակի չներկայացրեց իրական պատկերը Սյունիքի, որովհետև մենք գիտենք, որ այնտեղ քվեարկում էր նաև մեր բանակը եւ թե ինչպես էին քվեարկում եւ զորակոչի ենթարկվածները եւ պայմանագրայինները եւ սպայական կազմը այդ հայտնի է բոլորին եւ դրա համար թյուր պատկերացում եղավ եւ ահա թիմ ընտրությունների ժամանակ արդեն սյունեցիների իրական մոտեցումը մենք տեսանք։ Կապանի հանրահավաքի համար եմ ասում։ Եկել էին մարզպետարանի աշխատողները իրենց ընտանիքի անդամների հետ, այն էլ ոչ բոլոր ընտանիքի անդամներն էին համաձայնվել ներկա գտնվելու եւ շատ խորհրդանշական է, որ այդ դեմից ինչ-որ մեկը վայր ընկավ։ Դա այդ ԿՊ-ի վայր ընկնելու խորհրդանշական պատկերն էր։ Այսինքն այս ընտրություններին էլ երկրորդ կայանալիք մոտավորապես ակնկալվելու այն պատկերը, ինչ Գորիսում տեղի ունեցավ։ Իհարկե նույնն է լինելու, ԿՊ-ն դա արդեն գիտեն եւ հիմա կարծում եմ արդեն ինչ-որ մի սեմուտ սենյակում նստած մտածում են Կապանի քաղաքապետին ինչ քրեական գործերով կարելի է ձերբակալել, կալանավորել, այնինչ անում է վարչախումբը Գորիսի համայնքների ղեկավարների հետ, Արուշ Արուշյանի, նրա տեղակալի Մենուայի հետ, այնինչ արեցին ու անում են Արթուրի Սարգսյան նկատմամբ, դա հանցագործություն է, բառիս բուն իմաստով հանցագործություն է։ Նրանք թաթախվել են արյան մեջ, հանցագործությունների մեջ եւ փոխանակ քայլ անեն դուրս գալու, ներում հայցելու, ներողություն խնդրելու, իրենք շարունակում են իրենց այդ քայլերը, իրենք հասկանում են, որ այս երկրում չի կարելի այդ ձևով կառավարել բռնաճնշումներ, ում եք ճնշում մարդկանց, որոնք համայնքի ղեկավար են, այն էլ սահմանային համայնքների ու անհեթեթ շինծու քրեական գործերով եւ ես ուզում եմ այս բառը օգտագործելով, եթե կդիտեն, այն բոլոր այն դատավորները, որոնք կարծում են, որ իրենց քայլերը անհետևանք են մնալ, մենք սխալվում ենք։ Այն 30-ականներին անցած դարի, երբ որ քննիչները առանց խղճի խայթի, դատավորները առանց խղճի խայթի անմեղ մարդկանց ուղարկում էին աքսորի եւ գնդակահարության, մտածում են իրենք անպատիժ են մնալ։ Բայց շատ կարճ ժամանակ հետո նրանք բոլորը արժանացան այն ճակատագրին, որոնցով դատապարտել էին անմեղ մարդկանց, ուղարկելով Սիբիր աքսորի, հավանական մահվան եւ ուղղակի գնդակահարության։ Լավ, ինչքան կարելի է անբարոյական լինել, ինչքան կարելի է թուլամորթ լինել, որ ինչ-որ մեկի պահանջով մարդուն կալանավորել։ Գիտեք, ես անկեղծ ասած այդ սահմանները չեմ հասկանում եւ ես կարծում եմ, որ դատավորները պետք է իրոք ուշքի գան։ Ինչից են վախենում, որ իրենց վրա այդ քրեական գործեր հարուցվեն։ Այո, հնարավոր է հարուցվեն, բայց թող հարուցվեն։ Բայց իրենց այդ քայլով իրենք ամբողջովին կսրտվեն այդ իրենց գործած բոլոր մեղքերից, այն քրեական գործերից, որոնք հարուցվեն։ Ընդհանրապես քայլ է պետք անել տղամարդավարի եւ օրենքից բխող քայլ։ Մերժել վարչախմբի պարագլխի հրահանգները կատարելուց։ Սա է խնդիրը։ Եթե ասում են, բա մենք երեխա ենք պահում, իսկ մեր երեխեքը որ զոհվեցին, իրենք էլ ուզում էին իրենք էլ երեխա ունենան, բայց իրանք հանուն նույն այդ դատավորների
իրենք իրենց կյանքը տվեցին։ Այսքանը։ Շատ լավ, պարոն Նազարյան, խնդրեմ անդրադառնանք նաև ընդդիմության քայլերին։ Հայաստան խմբակցությունը հետո նաև պատիվ ունեմի падգամավորները միացան, երեք կառավարության մոտ բողոքի ակցիա արեցիք, հետո նաև հրատապ նիստ հրավիրեցիք, բայց կառավարությունից որևէ մեկը չեկավ եւ չպատասխանեց ձեր հարցերին, թե ինչու է այդպես եղել, որ Հայաստանի սուվերեն տարածքում արդեն գործում են ադրբեջանական անցակետեր։ Իսկ գային ինչ ասեն, ասելիք չունեն, դրա համար էլ չեն գալիս։ Կան ինչ ասեն։ Ասեն մենք խեղճ ենք, մենք թույլ ենք, մենք վախկոտ ենք, գիտենք։ Ես ասենք չէի էլ սպասում, որ իրենցից մեկը կգար կամ հենց կառավարության շենքի մոտ կամ Ըստ էության դες ցույց չտվեցին էլ ներս մտնել։ Դե ասում են ուժեղացված հսկողություն է եւ համաձայն է ինչ կետի, որևէ մեկը չի կարող այդ բարձ է կամ ասենք ենթադրենք գնայինք ընդունեին, էլի ինչ պետք է ասեին, ասելիք չունեն, ինչ ասեն, խնդիրներ են, չէ, հարուցել, իրանք մի ասելիք ունեն, կանչեն, հրավիրեն զրույցի, ասեն մենք ուզում ենք հեռանանք, խնդրում ենք ապահովել այդ գործընթացի հնարավորին անցնցում ընթացքը, ուրիշ ճանապարհ չկա այս երկիրը այս վիճակից։ Դա իրատեսական ինչքանով եք համարում, պարոն Նազարյան։ Շատ եմ համարում իրատեսական։ Այս իշխանությունը ինքնակամ կհեռանա։ Այո, ինքնակամ, բայց ոչ այն ձևով ինչ-որ դուք եք ասում, ինքնակամ, որովհետև մթնոլորտը, հանրային ճնշման մթնոլորտը շուտով կհասնի այն աստիճանի, որ իրենք կհասկանան, որ իրենք այլևս չեն կարող կառավարել այս ժողովրդին, այս երկիրը, եւ իրենց քայլը, ճիշտ քայլը, ես հուշում եմ, ուղղակի առաջարկեն առանց ցնցումների, առանց երկիրը հերթական փորձությունների տալով այդ փուլը անցնելն է, որովհետեւ իրենք չեն կարողանում ղեկավարել։ Դա նորմալ process է, որտեղ ամոթի ոչ մի բան չկա։ Ամոթը ու խայտարակությունը նա է, որ իրենք այս 18 թվականի մայիսի 8-ից 9-ից սկսած ով ինչ խոսում է, ասում է ասֆալտը։ Լավ, իրենց մենք հնարավորություն կտանք ոմանց, որոնք ի վիճակի են, թող ասֆալտապատման աշխատանքներով երկրում զբաղվեն, խնդիր չկա, ես դա խնդիր չեմ տեսնում։ Բայց տեսեք, Հայաստան խմբակցությունը օրեր առաջ հանրահավաք արեց, Ազատության հրապարակում, ինչ եք կարծում, այդ քանակի մարդիկ, ովքեր եկել էին եւ դիմադրության շարժում էին ձևավորում, արդյոք այն մեկնարկային կետն էր, որից հետո կարելի է խոսել մարդկանց ցասման մասին, որը կտանի արդեն իշխանափոխության։ Հայաստանը Կամ ինչպես եք պատկերացնում այդ ընթացքը։ Այդ ընթացքը անդադ ընթանում է, ուղղակի դա ասենք նա այնպես չի, որ հենց դա սկսվեց նոյեմբերի 8-ին տեղի ունեցած հանրահավաքից հետո այդ process-ը անդադար շարունակվում է, ուղղակի պետք էր ամփոփել պատերազմի առաջին տարելիցը եւ ազդարարել պատկերավոր ազդար այդ փուլը վաղուց էր սկսվել ուղղակի տորը ընտրվեց եւ այդ արձագանքումը գիտեք շատերը ընկալում են որ այդ դիմադրության շարժումը ինչ որ կոնկրետ երևացող գործողություն են ասենք ինչ որ միտեղ չգիտեմ փուչիկներ են կախվելու կամ մյուս տեղը ասենք, չգիտեմ, ճայթրուկներ են պայթեցվելու։ Կտրուկ գործողությունների են մի օր կողմից շատ սիրելի մի աղջիկ, որը այս պայքարի ակտիվ մասնակիցներ է, գրեց, ասում է պարոն Նազարյան, եթե խոհեմ եւ խելացի եւ մտածված գործողություններ չլինեն, ես այլևս չեմ մասնակցելու բողոքի գործողությունը, հարցում եմ, ասում եմ աղջիկ ջան, իսկ դուք իրոք ինձ հետաքրքիր էր ինքը ինչպես է պատկերացնում այդ գործողությունները, որովհետև ես էլ եմ կարծում, որ բոլոր առողջ ուժերը պետք է խելքի տան, հասկանանք որն է ամենակարճ եւ առանց ցնցումների ճանապարհը երկիրը այս վիճակից հանելու, պետք է մենք անդադար քննարկումներ անենք, եւ ոչ թե այս միայն հրապարակային կոչեր եւ այլն, եւ իր կարծիքը իրոք հետաքրքիր է, թե պայքարի մեջ գնում ինքը ասում է դե բանը որ դրանց սատկացնենք։ Այսինքն մարդկանց պատկերացումները իրականում իրականության հետ մեր նպատակը դա չի։ Դա երկրին ոչինչ չի տալու, ոչինչ։ Ես դա ասում եմ որպես հերոսի հայր եմ ասում, դա այդ ճանապարհը չի, որ մեր երկիր, դա ընդհակառակը մեր երկիրը ավելի կգցի հետ, շատ ավելի մենք պետք է
Հետո մի օր, երբ որ գա այդ պահը, ասենք ես անդադ ասել եմ իրականացնենք հայկական Նյուրնբերգյան դատավարությունը, քաղաքակիրթ դատավարություն, որի ընթացքում պետք է պարզաբանվի, ի հայտ գա, թե ինչպես սկսվեց պատերազմը, ինչ արեցինք, որ չկարողացանք կանխել եւ ինչու պարտվեցինք։ Այս բոլոր հարցերին մենք անպայման պետք է անդրադառնանք եւ այս հարցերը պետք է իրենց պատասխանները տան։ Ցանկանում է դա վարչախումբը, ցանկանում է դա անդիմությունը, դա նշանակություն չունի, դա այդպես էլ լինելու է։ Իշխանությունը կարծես այդ բոլոր հարցերի պատասխաններն ուզում է գտնել ձևավորվելիք քննիչ հանձնաժողովի շրջանակներում։ Չէ, այս Եվ սխալ պատկերացում փորձագետները ունեք։ նորից նշանակում։ Ոչ, դա իրենք ուղղակի ժամանակ են շահում լրատվամիջոցներին այդպիսի լուրեր մատակարարելով ժողովրդին, որ իբր իրենք ուզում են քննիչ հանձնաժողով։ Իրականում իրենք չեն ուզում քննիչ հանձնաժողով ստեղծվի։ Չեն ուզում։ Ոչ, չեն ուզում եւ ամեն կերպ ցանկացած պատրվակ օգտագործելով, ցանկացած, չգիտեմ, իրադարձություն օգտագործելով, ցանկացած հայտարարություն օգտագործելով ձգձգում են, հետաձգում են այդ որ խափանվի 44 օրյա պատերազմ, ես կրկնում եմ 44 օրյա պատերազմի հանգամանքները ուսումնասիրող քննիչ հանձնաժողովի աշխատանքի ձևավորում։ Ինչ-որ փորձագետների մասին են խոսում, չգիտեմ, մտգրում չի լինելու նման բան, որովհետև սահմանադրությունը հստակ նշում է, թե ինչպես է ձևավորվելու այդ հանձնաժողովը, հանձնաժողովում ովքեր կարող են լինել, ովքեր չեն կարող լինել, ով պետք է ղեկավարի հանձնաժողովը, ով չպետք է ղեկավարի, իրենք այդ ամեն ինչը շատ լավ գիտեն, եւ այսպես եւ եթե նույնիսկ տեսականորեն ասեն քննիչ հանձնաժողով, դա բոլորովին կապ չի ունենալու, իրենց երազներում, երազանքներում այսպիսի մի պատկեր են տեսնում, որ ստեղծենք իբր թե քննիչ հանձնաժողով, որը զբաղվում է պատերազմի հարցերով, բայց իրականում եկեք փորփրենք, տեսնենք 14 թվին ինչ որ սխալ կգտնենք բանակաշինության գործին, 7 թվականին կգտնենք ինչ որ սխալ, 13 թվականի նոյեմբեր, այս հիմար բաներով էլի։ Նույնիսկ բանակցային process-ն են ասում եկեք ուսումնասիրենք 94 թվականից սկսած։ Դե տեսեք, էլի ինչ ուսումնասիրենք։ Ես մի քանի անգամ հրապարակային հայտարարել եմ, թե ինչու տեղի ունեցավ պատերազմը, ով էր մեղավոր, ինչ քայլեր դա այդ պատրաստի ինքը մեղադրական եզրակացություն է։ Իրենք դրա դեմ ոչինչ չեն կա, որովհետև ասել են, արել են։ Դա այստեղ մեկնաբանությունների ինչ որ արդարացումներ ուղղակի պետք է ասեն մեկ անգամ եւս ինչու են այդ քայլերը, դա է իրենց արկածախնդրության պատճառով չիմանալու պատճառով, որոշակի գիտելիքներ միայն ունենալու պատճառով, թե կարող է իրոք ճիշտ են նրանք, ովքեր ասում են, որ սա դավաճանական գործողությունների հետևանք։ Այդ քննիչ հանձնաժողովը ընդհանրապես այդ հարցին պետք է պատասխան, թե չէ մնացածը պարզ է, շատ պարզ է։ Այդ հարցերի պատասխանները իշխանափոխությունից հետո կտրվեն։ Իհարկե, անպայման են տրվելու, իսկ այդ իշխանափոխությունները դա շատ ավելի շուտ է լինելու, քան կարծում է, ասենք թե ինչ որ ԿՊԱ-ական մի երիտասարդ։ Շատ լավ, ունենք ավելացնելու բան, պարոն Նազարյան։ Այո, ես ուզում եմ ավելացնել, որ ասում են դիմադրության շարժում, դա խնդիրը ոչ թե կոնկրետ ինչ-որ միտեղ վազելով ինչ-որ մի շենք մտնելն է, դա դիմադրությունը դա յուրաքանչյուրից է կախված, իր ամենօրյա քայլերով, գործերով, իր վերաբերմունքով, իր կեցվածքով, եւ երբ որ ինչ-որ մի նեղ կենցաղային խնդիր լուծելու համար դու պատրաստ ես հրաժարվել քո սկզբունքներից կամ ծառայել գործող վարչախմբին, այդ ժամանակ արդեն դու չես կարող ասել, դե ես երեխայի պահում դրա համար այսպես արեցի, իսկ այլ նրանք ոնց որ մեր ճակատին գրած չի, չէ, որ մենակ մենք պետք է պայքարենք, բոլորիս խնդիրն է, որտեղ այս երկիրը բոլորինս է եւ ես ձեզ վստահեցնում եմ, որ այդ մաքսակետը այնտեղից հաստատ դուրս է գալու, որովհետեւ դա Հայաստանի տարածքն է եւ այդ ճանապարհն էլ կառուցել էին Հայաստանի տարածքում, ոչ թե Ադրբեջանի տարածքում եւ աստիճանաբար մենք ուղղելու ենք մեր ողնաշարը հակառակ բոլոր մեր թշնամիների ցանկության եւ երազանքի։ Շատ լավ, շնորհակալ եմ շատ հարցադրության համար։ Շնորհակալ եմ։